لا بارنا خانوتسراها համալրել է իր տեսականին ինտերիերի եւ էքստերիերի համար նախատեսված կահույքի նոր եւ ինքնատիպ հավաքածուներով։ Այստեղ կարող եք ձեռք բերել նաեւ հուշանվերներ, լամպեր, էկզոտիկ կենդանիների կաշվից պատրաստված գոտիներ եւ դրամապանակներ։ Այս ամենը կարող եք ձեռք բերել միայն Բաղրամյան 84 կոտորակ 1 եւ Ավան Բաբաջանյան 81 հասցեներում գործող Լաբարնա խանութ սրահներից։ Գործում է նաեւ ապառիկ վաճառք։